գործարար Սամվել Ալեքսանյանի կինը շողերինան հրապարակել է կադրեր դստեր նախահարսանեկան խնջույքից։ Նշենք, որ այն տեղի է ունեցել քաղաքի Հայտնի սրահներից մեկում։ Խնջույքին մասնակցել են Ռիփսիմե Հակոբյանը, Ագա Քանքանյանը եւ այլք։ Ըստ լուրերի, հարսանիքը տեղի կունենա շուտով։ Ավելի վաղ հայտնել ենք, որ ապրիլի 3-ին տեղի ունեցել գործարարի դստեր նշանադրությունը վերջին Սանդրիանը անակնկալ կերպով առաջարկություններ արել Լուսինեին, որին դրական պատասխաններ տվել Լուսինեն։ Նաև հայտնել ենք, թե ով է Սամվել Ալեքսանյանի փեսան, նա Արմեն Աղաբաբյանն է, վերջինս Մովսես Խորենացու անվան համալսարանի ռեկտոր, ֆիզմատ գիտությունների թեկնածու դոցենտ Արթուր Աղաբաբյանի որդին է։ Բացի այդ, ընտանիքը մասնավորապես Ալեքսանյանի փեսան ծաղկի բիզնեսով է զբաղվում։ Արմենին է պատկանում Երևանում մեծ ճանաչում ունեցող ծաղկի խանութներից մեկը։ Ըստ Starnews.am-ի տեղեկությունների, Արմենը հյուսիսային Բողոտայում շքեղ բնակարան ունի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։